յուրաքանչյուր զորավարժություն ունի իր հստակ նպատակը, դա անվտանգության, պաշտպանական, իր ունեցած ռեսուրսների ընդհանուր օգտագործման եւ այլի հստակեցումն է եւ կարող եմ նշել, որ այս պահին էլ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը զինված ուժերը վերահսկում են իրավիճակը եւ խուճապային տրամադրություններ ստեղծելու բանակի մարտունակությունը կասկածի տակ դնելու քայլերը ոչ մի կերպ օգուտ չեն բերում բանակի պաշտպանունակության կամ մարտունակության ամրապնդման